Մարտի 15-ը սպառողների իրավունքների պաշտպանության միջազգային օրն է։ Սննդամթերքի անվտանգությունը սպառողի իրավունք, համաժողովին նախորդող մեկ շաբաթվա ընթացքում բարբերաբար կազմակերպվել են սննդամթերքի անվտանգության և որակի հսկողության ոլորտում սպառողների իրավունքների պաշտպանության ու տեղեկացվածության բարձրացման ուղղված մի շարք միջոցառումներ՝ դպրոցականների, ուսանողների, ԶԼՄ-ների, ՀԿ-ների և պետական կառույցների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Սննդի անվտանգության պաշտպանության ծառայության պետ Իշխան Կարապետյան իր խոսքում ներկայացրեց իրենց իրավունքների վերաբերյալ սպառողների իրազեկվածության բարձրացման և սննդի շղթայի օպերատորների համար բարենպաստ միջավայրի ստեղծման ուղղությամբ աշխատանքները։